Հա, իսկականից մի հատ հետևյալը։ Հիմա հարգելի գործընկերներ, վերջին շրջանում, վերջին տարիներին արդեն մենք շատ հաճախ ենք խոսում ժամանակների պատմական լինելու եւ մտածողության փոփոխության անհրաժեշտության մասին։ Ես ուզում եմ ասեմ, որ հիմա մեր ժամանակները պատմական են նաև էներգետիկայի առումով, որովհետև մենք սովորենք մեր ավանդույթից եւ պատմությունից, որ մեր մեծագույն պրոբլեմներից մեկն է նա, որ մենք էներգառեսուրսներ չունեցող երկիր ենք։ Հիմա ոչ մի բան չի փոխվել, բայց այդ իրավիճակը նկատի ունեմ մեր աշխարհագրական դիրքում, տեղում բան չի փոխվել, բայց այդ իրավիճակը փոխվել է, որովհետև պարզվել է, որ մենք հիմա էներգառեսուրսներով շատ հարուստ երկիր ենք, եւ այդ էներգառեսուրսը առանց մեր կառավարման ամեն օր առավոտ հայտնվում է մեր գլխավերևում, իրիկունը գնում է, առավոտ գալիս է, իրիկունը գնում է, եւ դա արևն է։ Եվ մենք ունենք այնքան ռեսուրս, որ Հայաստանի Հանրապետությունը առանց չափազանցության կարող է լինել էներգետիկ առումով ինքնաբավ երկիր։ Ինչ է սա նշանակում։ Մենք կարող ենք ստեղծել իրավիճակ, երբ որ մենք ընդհանրապես էլեկտրաէներգիա ներմուծելու անհրաժեշտություն չունենանք։ Բայց ի՞նչ է պետք սրա համար։ Սրա համար առաջին հերթին պետք է մտածողության փոփոխություն, էներգետիկ մտածողության փոփոխություն։ Ես հիշում եմ այս շենքում առնվազն 5-6 քննարկում, որտեղ մենք խոսել ենք այս թեմաների մասին, եւ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, յոթերորդ, ութերորդ, իններորդ, 10-երորդ, 11-երորդ, 12-երորդ, 14-երորդ, 15-երորդ արձագանքն եղել է, որ չէ, դա չի լինի, դա հնարավոր չի, դա տենց չի, չգիտեմ, էլեկտրաէներգիան լինում այսպես, բարդ բանաձևեր, գրատախտակի վրա, Ա քառակուսի գումարած Բ քառակուսի, բաժանած այսքանի, բազմապատկած այսքանով, հավասար է 0, դրան գումարում ենք այսքան եւ այլն եւ այլն։ Բայց լավ է, որ մենք քաղաքական կամք ենք ցուցաբերել, որովհետեւ մենք այդ բանաձևերից բան չենք հասկանում։ Քաղաքական կամք ենք ցուցաբերել եւ հիմա տեսեք, մենք անընդհատ, հիմա անընդհատ խոսվում է նրա մասին, որ տեսեք, մենք ատոմական պիտի կառուցենք, որը պիտի կառուցենք, երբ պիտի կառուցենք, ինչքան պիտի կառուցենք, որտեղ պիտի կառուցենք, բայց ես նախորդ նիստերից մեկում ասացի, որ մենք այս բանաձևերի շուրջ քննարկումների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում երկու մեծամորի ատոմակայան ենք ստեղծել։ Այսինքն 1141 մեգավատը, բանի ատոմակայանի հզորությունը դրվածքային 400 մեգավատ է։ Այսինքն 450, 460, այսինքն 2 անգամ 460, այսինքն երկուսից ավել մենք ատոմակայան ենք ստեղծել։ Ընդ որում ես իմ վերջին, ես հիշում եմ մեր քննարկումներից, երբ որ մեր հարգելի էներգետիկ գործընկերները ասում են, որ կա ակտիվ եւ ռեակտիվ էլեկտրաէներգիա եւ այլն եւ այլն, արևայինը, չգիտեմ, այն մեկն է արտադրում, առանց նրա այն մեկը չի լինի։ Վերջերս Գերմանիա կատարած իմ այցի ընթացքում ես լավ նորությունով վերադարձա, որովհետեւ պարզվեց, որ արևային տեխնոլոգիաներով արդեն իսկ արտադրվում է եւ ակտիվ, եւ ռեակտիվ, եւ մնացած բոլոր, այսինքն բանի, այն որ ելնում են, չէ, հացի տեսակներ կան, ենթադրենք բան, լավաշ, մատնաքաշ, չգիտեմ, ինչ, բան, բուխանկա, էլ ինչ տեսակներ կա։ Հիմա այդ բանի էլեկտրական հացի բոլոր տեսակները արևային էներգետիկան արտադրում է։ Հիմա մեզ պետք է կենտրոնանալ կուտակման վրա, որ เป զի մենք, երբ որ արևը եկավ, իր էներգիան վերցնենք եւ մեր էներգետիկ կարիքները բավարարենք այնքան ժամանակ, մինչեւ արևը կպտտվի, նորից հետ կգա, եւ մեր ռազմավարությունները պետք է հենվեն սրա վրա։ Բայց էլի եմ ասում, մեր եւ ոլորտի մասնագետների, եւ ընդհանրապես մեր բոլորի էներգետիկ մտածողությունը պետք է փոխվի։ Եւ ես ձեզ ավելին ասեմ, մենք Գերմանիա կատարած այցի ընթացքում այցելեցինք նաեւ մի տեխնոլոգիական քաղաք, որտեղ ամենաշատը մեզ զարմացրեց մի բան, թե ինչպես է այդ քաղաքի որոշ հատվածներում օգտագործված բանի, էլեկտրոմոբիլների օգտագործված կուտակիչներով, որոնք պիտանի չեն արդեն մեքենայի համար, որովհետև այդտեղ իր հզորության եւ այլն հետ կապված հարցեր կա, օգտագործվում շենքերի շինությունների էներգետիկ կարիքները հոգալու համար։ Եւ մենք մտանք այդ տարածքը եւ ճիշտն ասած ապշած էինք, որ տենց շարած էին, պարոն Միրզոյանը էլ ով կար, պարոն Պապոյանն էր այնտեղ։ Ես եւ նկատի ունեմ, այստեղ էլ էներգետիկ ոլորտում մեր առաջի գործը սովորելն է, սովորելը։ Ոլորտի մասնագետները, ամենահարգելի մասնագետները, եւ մենք բոլորս պետքա սովորենք, թե ինչ է նշանակում էներգետիկա 21-րդ դարում, որովհետեւ այն էներգետիկան, ոնց որ գյուղատնտեսությունը, այն գյուղատնտեսությունը, որը մենք գիտեինք կամ գիտենք, հաջորդ 20 տարի հետո այլևս չի լինելու։ Այն էներգետիկան, որը մենք այսօր գիտենք, այդ էներգետիկայի առնվազն 70%-ը 30-40 տարի հետո այլևս չի լինելու եւ էներգետիկան ամբողջությամբ փոխվելու է։ Եւ հետեւաբար մենք պետքա ներգրվենք այդ փոփոխությունների տրամաբանության մեջ եւ սա, համաձայն եմ, առաջին քայլն է։ Հաջորդիվ էլի քայլեր են լինելու։ Այստեղ արդեն մենք գոնե որ պատկերացնում ենք, առնվազն 4-5 քայլ կա, որոնք շուկան կարգավորելու եւ էլեկտրաէներգիայի բաշխումները ապահովելու մասին են, բայց այս առաջին քայլը անում ենք եւ մենք պետքա այս ճանապարհով շարունակաբար գնանք։ Իհարկե մենք աշխատում ենք եւ աշխատելու ենք նաեւ կանաչ ջրածնի արտադրության եւ օգտագործման շուրջ, որը ուղիղ կապ ունի այս թեմայի հետ, որովհետեւ կանաչ ջրածինը այն ջրածինն է, որը արտադրվում է արևային էլեկտրաէներգիայից, այսինքն այդ արևային էներգիան արտադրված հոսանքը օգտագործվում է ջրածին արտադրելու համար, որը արդեն որպես գազ օգտագործվում է արդեն գիշերային կամ այլ անհրաժեշտ ժամերին էլեկտրա կուտակման մի եղանակ, ուրիշ կուտակման եղանակ էլ կա, երբ որ ջրային կուտակման եղանակը, երբ որ ցերեկները ջուրը մղվում է ջրամբար, գիշերը բաց է թողնվում եւ այդ հիդրոկայանները արտադրում։ Այսինքն անընդհատ, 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 անընդհատ նոր բաներ են գալիս, նոր տեխնոլոգիաներ են գալիս, եւ մեր խնդիրը հետեւյալ, եւ մանավանդ այսօր մեր հարաբերությունները այդ տեխնոլոգիաները կրող երկրների եւ կենտրոնների հետ մեզ թույլ են տալիս, որպեսզի մենք հասանելիություն ունենանք առնվազն նախնական մակարդակում, եւ մենք պետք է ավելի ու ավելի շատ մեծ ուշադրություն դարձնենք։ Եւ պարոն Խուդացյան, ես այս խնդիրը առաջադրում եմ, պարոն Մեսրոպյան, նաեւ գիտեք ինչ, ոչ մի անհարգալից բան չկա, երբ որ մենք ասում ենք, որ ոլորտի մեր մասնագետները պետքա վերապատրաստվեն։ Դրա վրա պետքա ռեսուրս ծախսել։ Հարգելի գործընկերներ, ես Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ, ես կառավարման ակադեմիա գնում եմ դասերի եւ դա լուսաբանում եմ, որ երբ որ մենք խոսում ենք, ընդ որում ձևական չեմ գնում, պարտաճանաչ գնում եմ դասերի, նստում եմ, դաս եմ անում։ Եւ դա անում եմ այդ թվում նրա համար, այլոց բացի նրանից, որ դա ինձ պետք է ուղղակի, այդ թվում նրա համար, որ ոչ մեկի համար բան չհնչի, որ ես ասում եմ, որ մենք պետք է սովորենք, որ պետք է վերապատրաստվենք, բոլորին է վերաբերվում։ Եվ դա վերաբերվում է նաև էներգետիկ ոլորտի մեր հարգելի մասնագետներին, որովհետև 70-ականների ընդհանրապես որևէ գիտելիք, որևէ բանի մասին որևէ գիտելիք, որը չի թարմանում այսօրվա ամենավերջին տվյալով, ինքը խնդրահարույց է, ինքը չի կորում ոչ միտեղ, բայց անդադ նոր շերտեր են հայտնվում այդ գիտելիքի, եւ այդ բազան շատ լավ է, որ այդ գիտելիքը մենք ավելի արդյունավետ ծառայեցնենք մեր երկրի զարգացման օրակարգին։ Ու սա պրոցեսի շատ կարևոր մասն է։ Պետք է գործակցել, համագործակցել եւ ու սա շատ ոլորտների է վերաբերում։ Օրինակ, Տիկին Անդրեասյան, երեկ Մոսկվա կատարած այցի ընթացքում մենք նաև այլոց շարքում քննարկել ենք նաև այդ հարցը, եւ դա իմ տպավորությունն է, էլի ոչ մասնագիտական, որ օրինակ Ռուսաստանի Մոսկվայի մեծ թատրոնը, մասնավորապես բալետի զարգացման ոլորտում մեզ պետք է աջակցի, որովհետև ակնհայտ է, որ այո, լավ է, մենք տեսնում ենք, որ մեր բալետը զարգանում է, օրինակ, բայց ակնհայտ է, որ օրինակ մեծ թատրոնի մակարդակին հասնելու համար մենք այս տեպով մի 300 տարի պետք է զարգանանք։ Մեզ պետք չի ամաչել, նեղվել, պետք է ասել՝ այո, խնդրում ենք, եկեք մեզ աջակցեք։ Եւ այդ այս մտածողության փոփոխությունը էս է, որ մենք բան չանենք, չհավաքվենք իրար գովենք, ասենք, գիտեք, էս, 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 էս։ Պետքա շատ լուրջ բոլոր ուղղություններով, այն կենտրոններում, որտեղ կա լավագույն փորձը, մենք պետքա հասանելիություն ստանանք եւ մեր հարաբերությունների համատեքստում նաեւ այդ խնդիրները լուծենք։ Որովհետեւ մեզ պետքա, որ այն ինչ որ մենք ունենք լավ է, բայց մեզ պետքա դա բան անել, կրկնապատկել, եռապատկել, մեծ ամբիցիաներ ունենալ թատրոնի ոլորտում, օպերայի ոլորտում, բալետի ոլորտում, երաժշտության ոլորտում եւ այլն եւ այլն։ Օրինակ ինձ միշտ զարմացնում է, որ մենք տենց շատ գոհ ենք։ Հա, էլի գոհ ենք, էլի գոհ ենք, որովհետեւ հա վատ չի։ Բայց մենք հասկանում ենք, որ ասենք հազար ներողություն, մենք ունենք շատ լավ բան, դասական երաժշտության նվագախմբեր։ Ունենք շատ լավ, շատ լավ, շատ գոհ ենք, գոհ ենք, խոնարհվում ենք, գնահատում ենք եւ այլն։ Բայց ես ոչ մի տեղ չեմ լսել, որ մեկը ասի, լսել եք բանը, Երևանի սիմֆոնիկ նվագախմբի ելույթը լսել եք։ Լսել եք, այն օրը գնացել ենք, մենք ցնցված ենք ուղղակի, բայց լսել եմ, որ տենց ասում են Վեննայի բանի մասին, նվագախմբի մասին եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սա մտածողությունն է սա, մտածողության փոփոխությունն է սա, որ ոչ մեկ բան չի առնում, տոմս չի առնում, երկու ինքնաթիռ չեն նստում, գալիս Երևան, որպեսզի գնան ինչ-որ մի ներկայացում նայելու համար։ Բայց աշխարհում բազմաթիվ տենց հոսքեր կան, մենք այդ հոսքերից դուրս ենք, մեզ չի հետաքրքրում դա։ Մենք սենց փակվել ենք, ասում ենք դե լավ, դե պլյուս մինուս 5000 դրամ աշխատավարձը ավելացավ, եկեք բոլորս գոհ, ուրախ, երջանիկ բան անենք։ Սա վատ է, սա շատ վատ է։ Սա այն չի, ինչ որ մեզ պետք է։ Եվ հիմա տենց երկու ոլորտի մասին ասի, բայց բոլոր ոլորտներ, տենց ոլորտ չկա, որին դա չի վերաբերվում։ Չկա տենց ոլորտ, որին դա չի վերաբերվում։ Եվ դա արտահայտված է մեր ՀՆԱ-ով։ Հա, մենք ուրախացել ենք, որ մեր ՀՆԱ-ն ինչ ենք արել, ահագին աճացրել ենք, քանի տոկոսի, մի անվանականն ուրիշ է, իրականն 50 քանի տոկոս չէ, մեր ՀՆԱ-ն ավելացրել ենք։ Բայց հիմա մենք նայենք աշխարհի որ երրորդ տեղում ենք։ Մեր ՀՆԱ-ն է դա ցույց տալիս։ Եվ մենք պետք է առերեսվենք այս փաստերի հետ, հակառակ դեպքում մենք ինչ տեղապտույտի կամ դանդաղ տենց, ինչպես մենք մի հատ լավ բառ ունենք, քրքաշ, տենց կամաց-կամաց բան ենք անում, շարժվում ենք, վատ չի որ շարժվում ենք, բայց էլի եմ ասում, այն ինչ որ արել ենք, լավ է, բայց մենք պետք է փոխենք ընդհանրապես մեր մտածողության եւ մեր ընկալման, այդ թվում ինքնաընկալման բանաձևերը։ Հաջորդ այդ բանը, որ մենք որ իրար հետ խոսում ենք, դե աշխարհում բոլորը մեզ գիտեն, ամենուր բոլորը գիտեն, եւ հայերին, եւ Հայաստանը։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ հայերին եւ Հայաստանը գիտեն նրանք, ովքեր ուղիղ գործ են ունեցել ինչ որ ձևով պլյուս մինուս ինչ որ մի տոկոս։ Ինչ բոլորը չեք հանդիպել իրավիճակի, որ ասում են որ դեից եք, ասում ենք Հայաստանից, ասում են Ռումենիա, Ալբանիա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հա։ Բա հետո էս զարմանում ենք, ասում ենք ոնց, էս ոնց եղավ, բան, սա, բայց դա իրականություն է, պիտի առերեսվենք այդ իրականության հետ։ Ու ինչքան պիտի չխոսանք այս ամեն ինչի մասին։ Շատ լավ, էներգետիկայից տեսեք ուր հասանք։ Բայց էներգետիկան հիմա ամեն ինչի հիմքն է։ Իմիջիայլոց էներգետիկան քաղաքակրթական ցուցիչ է։ Ինչքան է երկիրը արտադրում էլեկտրական էներգիա եւ ինչքան է սպառում, դա քաղաքակրթության ցուցիչ է։ Դա ՀՆԱ-ի նման, նույնիսկ դա ՀՆԱ-ում էլ է արտադրվում, բայց ինչքան դու սպառում ես էլեկտրական էներգիա, նշանակում է կյանքի որակը քո մոտ ավելի լավն է, քո զարգացության մակարդակը ավելի բարձր է, կենսամակարդակը ավելի բարձր է, քաղաքակրթության մակարդակը ավելի բարձր է, ակնհայտ բան է։